Ciancă. Samvel Bisharyan. Ciancă voroșeț մակրասեր դառնալ։ Փոնթիության աս, այսուհետ է վերջ։ Ասաց, ույսկույն մտավ լողանա, բակում կուտակված ցեխաջրի մեջ։ Երբ լողանալը շուտով ավարտեց, Միմիթ կարկայծեց ուղեղում նրա։ Բաց լուսամուտից մեկի տուն մտնեմ և կանգնեմ հոցի սեղանի վրա։ Չէ որ ես արդեն լավ լողացել եմ, ոչ չեմ մտածի մարդիկի մասին, նրանց հետ սիրով սեղան կնստեմ ու շատ համերաշխ կապրենք միասին։ Լսիր ինձ, արջանջ, ագրավ ասաց, ծեր իմաստունն այս դեպքում կասեր, ցեխաջրի մեջ լողացող ճանճը չի կարող լինել կյանքում մակրասեր։ Ճանճը Սամվել Բիշարյան։